Բարև ձեզ, սիրելի աշակերտներ։ Մենք շարունակում ենք հայերենի տեսադասերը։ Ես Արսեն Վարդանյանն եմ, հայոց լեզվի և գրականության ուսուցիչ։ Դասավանդում եմ Մեսրոպ Մաշտոցի անվան կրթահամալիրում և Գազպրոմ Արմենիա ուսումնամարզական համալիրում։ Մենք այսօր շարունակում ենք ուսումնասիրել մեր երկրի քարերը թեմային վերաբերող ստեղծագործություններ։ Եվ դրանցից հերթականը Աղասի Այվազյանի պոեմ «Վասն շենքի և շինության» ստեղծագործությունն է։ Այստեղ պատկերված է ով, վստահաբար շատերի ծանոթ է, չէ, ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը, Կասկադի դեմ դիմաց։ Իսկ ինչու ենք մենք իրենից սկսում մեր այսօրվա դասը, որովհետև մեր այսօրվա թեման առնչվում է հենց հայ նշանավոր ճարտարապետ Երևանի գլխավոր հատակագծի հեղինակ Ալեքսանդր Թամանյանին։ Ահա, տեսնենք ինչ ենք անելու դասի ընթացքում, ծանոթանալու ենք Ալեքսանդր Թամանյանի կյանքի որոշ դրվագներին, կարդալու ենք Աղասի Այվազյանի ստեղծագործությունից մի հատված, կատարելու ենք բառային և տեքստային աշխատանք և բնականաբար ամփոփելու ենք մեր արած աշխատանքը։ Ալեքսանդր Թամանյանի մասին, ծնվել է 1878 թվականին, սովորել է Պետերբուրգի Գեղարվեստի Ակադեմիայի Բարձրագույն Գեղարվեստական ուսումնարանում։ Առաջին աշխատանքը Պետերբուրգի Սուրբ Կատարինե հայկական եկեղեցու վերակառուցումն էր, 1914 թվականին ընտրվել է Պետերբուրգի Գեղարվեստական Ակադեմիայի ակադեմիկոս, 1923 թվականից նա հրավիրվել է Հայաստան և ձեռնամուխ եղել իր հայրենիքի շենությանը, շինարարությանը, սկսելով քաղաքամայր Երևանից և սկսելով Երևանում կառուցել այն նշանավոր կոթողները, որոնք մինչև այժմ էլ հիացնում են բոլորին։ Նրա նախագծով Երևանում կառուցվել են բժշկական ինստիտուտի անատոմիկումի, անասնաբուժական անասնաբուժական ֆիզիոթերապևտիկ աստղադիտարանի, հանրային գրադարանի, որը այժմ կոչվում է ազգային գրադարան, շենքերը եւ այլն։ Նրա ստեղծագործություններից են, ճարտարապետական աշխատանքներից են նաև Երևանի գլխավոր հատակագիծը, որը նախատեսված էր 150,000 բնակչի համար, հանրապետության հրապարակը, գլխավոր պողոտան Մեսրոպ Մաշտոցի և Օղակաձև այգին։ Ահա Երևանի գլխավոր հատակագիծը, որը ցավոք սրտի տարիներ շարունակ փոփոխության է ենթարկում, կորցնելով Թամանյանական դիմագիծը, բայց Թամանյանը այնքան հանճարեղ ու այնքան գեղեցիկ ու այնքան ճիշտ է դա գծել, որ զարմացնում է, մինչև հիմա զարմացնում է շատ-շատ մասնագետների։ Ահա Երևանի Հանրապետության հրապարակը և Կարթանք Չարենցի խոսքերը, որոնք կան հենց այդ արձանի պատվանդանին, որը դասի սկզբում մենք տեսանք, նա տեսել է երևի արևային մի քաղաք։ Այո, իսկապես արևային մի քաղաք է տեսել։ Նրա գլուխ գործոցներից մեկը օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքն է, և հիմա մենք կկարդանք մի հատված Աղասի Այվազյանի պոեմ «Վասն շենքի և շինության» ստեղծագործունից։ Շարունակ լքել են Հայաստանը, շարունակ ամայացել է Հայաստանը, շարունակ որբ է մնացել Հայաստանը, հողը քար է դարձել ամայությունից, քարը խռովել է աշխարից, քարը բազմացել է, հաստատելով իր կամքը, նա պալատների հիմք ու որմ դառնալու միտում ուներ, հիմա փրվել է երեսն արևին, և ձեռքի է կարոտում, ձեռքի, որ տեսել է 1000 տարի առաջ, ու վերջապես եկար խրպոց շշնջած նրա ձեռքերին, եկա, ասացին նրա ձեռքերը, որքան ժամանակ մենք չենք տեսել իրար, 500 տարի, 800 տարի, գուցե 1000, ես հիմա քեզ հետ եմ և կմնամ քեզ հետ, չես խափի, ես երբեմն խափել, գիտեմ, դու էլ ես խափվել, և որքան հարազատ են ձեռքերդ, Թամանյանի ձեռքերը շոյում, տնտղում էին ամայի հարթավայրի քարերը, Թամանյանը երբ եկավ Հայաստան, երկիրը նոր-նոր ոտքի էր կանգնում, նոր-նոր շինարարություններ սկսվում, բուռնթափով կառուցվում էին քաղաքը, բայց մենք չունեինք մեր մայրաքաղաքի միասնական հատակագիծը, ամբողջական հատակագիծը, և Թամանյանը ձեռնամուխ եղավ հենց այս շատ կարևոր գործին։ Եվ երկրորդ հատվածից մի փոքր. Ազատ և անկախ Հայաստանի առաջին հանրապետությունն ընկավ, նրա կոկորդը սեղմել էին տարբեր ձեռքեր ամեն կողմից, նա շնչահեղ ձեր լինում, մայրաքաղաքն այլևս անելիք չուներ, հայոց ոգին տեղափոխվել էր Զանգեզուր, Գարեգին Նժդեհը Լեռնահայաստանը հռչակեց Հայաստան, սա մեր պատմության ամենադժվար ժամանակահատվածներից մեկն է, ժողովուրդը հիմնականում մտավորականությունը, խորհրդային Հայաստանից փախչում էր Նժդեհի Հայաստան, այն լաստանավի դեր էր կատարում, փախստականներին ընդունում և ուղևորում էր Պարսկաստան,
հաղստականների մեջ էր Թամանյանի ընտանիքը ու նաև ինքը Թամանյանը։ Կառքը դեմ առավ Ժայռաբեկորին եւ թեքվեց։ Երեխաներն իրար վրա եկան։ Փոքրիկ աղջիկը լաց եղավ։ Կամիլան իր գիրկը վերցեց աղջկան ու սկսեց հանգստացնել մյուսներին։ «Ես հանգիստ եմ», ասաց Մարիան։ «Նույնիսկ գո»։ «Գո»՝ չհասկացավ մայրը։ «Արկած եմ, ամա, Պետերբուրգում ես երազում եի արկածների հանդիպել»։ Ձիավոր Թամանյանը շտապեց կառքի կողմը եւ մի քանի տղամարդու օգնությամբ կառքը բերեց իր նախկին վիճակին։ Թամանյանը մեկ-մեկ համբուրեց երեխաներին, փարվեց կնոջը, հետո նստեց իր ձին եւ առաջ ընկավ։ Կամիլան հետևից նայում էր ձիու վրա նստած ամուսնու կառուցիկ մարմնին, հիանում ձի սանձելու նրա համտությամբ եւ մտովի տեղափոխում այդ պատկերը Լոնդոնի ազնվականների ձիարշավարան կամ Ֆրանսիայի Բուլոնյան անտառ, ախր նրան հրավիրում էին Եվրոպա։ Իսկ նա ընտրեց այս քարուքրա երկիրը, այս դաժան ճակատագիրը։ Ինչպես տեսնում եք, մեծ նվիրյալ էր Թամանյանը, որ այդքան լավ առաջարկները մերժելով նա որոշեց գալ իր երկիր եւ լծվել իր երկրի շենացման գործին։ Մի քանի բառային աշխատանքներ անենք տեքստի շուրջ։ Այլ կերպ խաղը վստահ եմ ձեզ ծանոթ է, չէ՞, երբ թերթիկների վրա գրում ենք բառեր եւ մեր ընկերներին բացատրում ենք այդ բառերը մի քանի կանոններ պահպանելով, առանց ասելու այդ բառերի արմատները և օտար համարժեքները։ Պետք է մեր ընկերները հասկանան։ Ես ձեզ համար կազմել եմ այլ կերպ խաղը 3 թերթիկ, լավ կլինի, որ դուք սրանք գրեք նաև ձեզ մոտ թերթիկների վրա և միասին խաղակ։ Իհարկե ավելացնելով նաև դուք ինքնուրույն մի քանի թերթիկներ, որպիսի խաղը ավելի հետաքրքիր լինի։ Օրինակ՝ տարեց, ոգեխառնվել, թոք, ճկնել, լաստանավ, ժայռաբեկոր և 7-րդ բառը բոլոր տեքստերում հատուկ անունը։ Պետք է կարողանաք նաև բացատրել հատուկ անունը։ Օրինակ, ինչպես կարելի է բացատրել հատուկ անունը։ Ասելով այդ մարդու մասնագիտությունը, նրա կատարած աշխատանքները։ Վստահ եմ, եթե ասեք, օրինակ, հանրապետության հրապարակ, օպերայի շենք, ճարտարապետ, բոլորը միանշանակ ասեն Ալեքսանդր Թամանյան կամ օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնի Բաքու ում արձանն է, նրա ստեղծագործություններից նշեք եւ բնականաբար կասեն Ալեքսանդր Սպենդիարյանը։ Եվ մենք այս տարի ուսումնասիրեցինք Աղասի Այվազյանի մի քանի ստեղծագործություններ, եթե դրանցից հուշումներ անեք, ձեր ընկերները կփորձեն գուշակել։ Ուրեմն այս անգամ փորձում ենք բառերը այս ձևով սովորել, խաղի ձևով սովորել, որպեսզի ավելի տպավորիչ լինի։ Քանի որ մենք արդեն գիտենք բառերի տեսակները սկզբնության եւ կարողանում ենք բառը կազմորեն վերլուծել, պետք է ամեն դասի կամ գրեթե ամեն դասի կրկնենք եւ 1-2 վարժություններ անենք։ Այստեղ բառակազմական վերլուծության վարժություն կա։ Պետք է վերլուծենք մտավորականություն, ուղևորվել, ճարտարապետ, հեռուստատեսություն բառերը, դրանց արմատներով այլ բառեր կազմենք։ Օրինակ, մտավորականություն բառի արմատն է միտ, ավոր, ածանցը, ական ածանցը եւ ուցուն ածանցը, այսինքն ինքը պարզ ածանցավոր բառ է։ Կարող ենք կազմել միտք բառը, մտածմունք բառը եւ այլն։ Բոլոր օրինակներով ինքնուրույն կատարեք։ Տեքստային աշխատանք անենք։ Ընտրիր տեքստի հատվածներից մեկը եւ վերաշարադրիր քո բառերով։ Ինչպես նկատում եք, մեր այս դասագրքի վերջին հատվածի տեքստերը բավականին գեղարվեստական տեքստեր են, հագեցած գեղարվեստական բառերով, փոխաբերություններով, պատկերներով, որոնք կարող են առաջին հայացքից շատ ընկալելի չլինել ձեզ համար, եւ դրա համար պետք է, որ դուք անպայման դրանք կարողանաք ձեզ հասկանալի բառերով գրել։ Այսինքն, երբ դուք դասը պատմում եք, այդ պատմելուն նախորդող գործողությունը այն պետք է լինի, որ դուք համառոտ շարադրեք ձեր տետրում։ Եվ եթե կարողանաք մի հատվածի շուրջ այդպես աշխատել, մնացած հատվածները կկարողանաք ներկայացնել։ Ըստ տեքստի ներկայացու փաստեր Թամանյանի մասին, դրանք հարստացրու այլ աղբյուրներից հավաքած փաստերով։ Օրինակ, ինչ փաստեր իմացանք, որ նա մերժել էր Եվրոպայից եկած առաջարկը, որ նա ուներ փոքր աղջիկ, որ ընտանիքով շատ դժվարություններ հաղթարելով տեղափոխվում էին Պարսկաստան, որովհետև Հայաստանում վիճակը շատ վատ էր, եւ այսինքն պետք է մենք տեքստից նաեւ կարողանանք գտնել ոչ միայն այն, ինչ գրված է, այլ նաեւ այն, ինչ կարելի է գլխի ընկնել։ Լավ, օրինակ, ինչու հենց Թամանյանը եկավ, ինչ արեց ինքը, ովքեր էին խոսում, ինչպես էր հողի հետ խոսում, չէ՞ որ սա փոխաբերական իմաստով է, այսինքն նա երկար ժամանակ ուսումնասիրում էր, նա միանգամից չեկավ եւ սկսեց այդ գործը, որովհետեւ նախ պետք է տեղանքը ուսումնասիրել, քարը ուսումնասիրել, մշակույթը, ճարտարապետությունը, որովհետեւ ինքը ապրել եւ մեծացել էր, ծնվել եւ մեծացել էր Պետերբուրգում։ Ահա, Թամանյանի նախագծած կառույցներից մեկի մասին տեղեկություններ հավաքիր, որպեսզի մեր
բանավոր եւ գրավոր խոսքը զարգանա, մենք կարողանանք լսարանի առջև ելույթ ունենալ, չվախենալ, չբարթույթավորվել, լավ կլինի, որ դուք սովորեք այսպիսի աշխատանքներ անել։ Տեղեկություններ եք հավաքում նրա կառույցներից մեկի մասին, նրա նախագծած, կառուցած եւ ներկայացնում եք ձեր ընկերներին։ Դրանց ավելացրու քո նկարագրությունը ուսումնասիրելով կառույցի նկարը։ Այսինքն, եթե դուք չեք կարող անմիջապես դրա մոտ լինել, այդ շենքի մոտ լինել, կարող եք նկարը ուսումնասիրել եւ ներկայացնել, օրինակ, ինչպիսին է սյունը, զարդը, քանի սյուն ունի, ինչպիսի դասավորվածություն ունի, ինչ է հիշեցնում, դու ինչ ես տեսնում, այսինքն ոչ միայն գիտական փաստեր դրա մասին գրեք, այլ նաև անպայման ձեր սեփական վերաբերմունքը, ձեր սեփական դատողությունները լինեն։ Ըստ քեզ, որ կառույցներն են համարվում մեր երկրի խորհրդանիշները, ինչու՞։ Առանձնացնում եք, սա կարող է ամեն մեկի համար տարբեր լինել, մեկի համար կարող է իր գյուղի եկեղեցին լինել, մեկի համար կարող է Տաթևի վանքը լինել, մեկի համար կարող է Երևանի ցանկացած մի ճարտարապետական կառույցն լինել, պետք է անպայման ասել եւ հիմնավորել, որովհետեւ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք մեր ասածը հիմնավորել։ Պատկերացրու, որ դու զբոսավար ես, ներկայացրու դրանք արտասահմանցի հյուրիդ։ Մի պահ պատկերացրեք, որ ձեր հասակակից մեկը եկել է Հայաստան, իհարկե կարող եք հայերեն ներկայացնել, հետո դու կարող եք նաև նույնը անգլերեն կամ ռուսերեն թարգմանել, եւ պետք է նրա համար մի հետաքրքիր էքսկուրսիա կազմակերպեք։ Ինչպես կներկայացնեք ձեր երկիրը, այդ ճարտարապետական կոթողները, որ նրա համար հետաքրքիր լինեն։ Եվ հաջորդ թեման, որ մենք պետք է միասին ուսումնասիրենք, հապավումներն են։ Ինչ է հապավումը, որպեսզի հասկանանք, եկեք մի հետաքրքիր առաջադրանք անենք միասին։ Պետք է ձեր անունը գրում եք տետրում եւ փորձում եք բացել որպես հապավում։ Պատկերացեք ձեր անվան ամեն մի տառը մեկ բառ է թաքնված դրա տակ։ Լավ։ Ես այստեղ պայմանականորեն ընտրել եմ Անահիտ շատ գեղեցիկ անունը եւ Անահիտի համար գրել եմ արև, նվիրված, անկրկնելի, հիանալի, իմաստուն, տոնական։ Յուրաքանչյուրը ձեր անունը կարող եք գրել կամ նույնիսկ ձեր հարազատների անունները կարող եք գրել եւ տեսնենք ինչ պատկեր կստացվի եւ հասկանանք ինչ է հապավումը։ Ուրեմն հապավումը երկու կամ ավելի բառերի կրճատված մասերից կազմված բարդություն է, այսինքն բարդ բառի տեսակ է։ Այս դեպքում կարող է լինել մի ընդհանրը տառերը, առաջին տառերը, կարող է լինել վանկը եւ տառը եւ կարող է լինել բառի մասերը։ Ըստ այդմ հապավումները լինում են 3 տեսակ. տառային հապավումներ, մասային կամ վանկային հապավումներ, որտեղ մեկ վանկն է վերցրած, եւ բառային կամ խառը հապավումներ, այս դեպքում վերցված է մեկ վանկ, մի մասը վանկ է, մյուսը ամբողջական բառ, օրինակ քիմ մաքրում, քիմիական մաքրում, բնակ մաքերես, բնակելի կամ բնակության մաքերես, էլ փոստը էլեկտրոնային փոստ, այսինքն փոստ բառը ամբողջական է, էլեկտրոնային բառը կրճատած է, նույն ձևով հրամ կազմը, հրամանատարական կազմ։ Այստեղ մասային հապավումների դեպքում երկուսն էլ վանկերն են վերցած. աշխեք, աշխատանքային ղեկավար, զինկոմ, զինվորական կոմիսար, բուժվակ, բուժական ֆակուլտետ, դասղեկ, դասարանի ղեկավար։ Եվ տառային հապավումները ուշադրություն դարձնենք, որոնք գրվում են նախուղագրության ուշադրություն դարձնենք, գրվում են մեծատառով, եւ միայն առաջին տառերն են գրվում. ՀՀ, Հայաստանի Հանրապետություն, ՄԱԿ, Միավորված Ազգերի Կազմակերպություն, Ռուսաստանի Դաշնություն եւ կրկին ՀՀ, Հայաստանի Հանրապետություն երկու անգամ, որովհետեւ մեր հայրենիքը կրկնակի սիրով սիրենք։ Ահա, եւ ուշադրություն պետք է դարձնենք հապավումների ուղագրությանը։ Ինչպես նշեցի, մեծատառ են գրվում տառային հապավումները։ ՄԱԿ, ՀՀ, Արցախի Հանրապետություն, ԱՀ կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ԼՂՀ, դրանք բոլորը գրվում են մեծատառ։ Բայց կան մի քանի բացառություններ։ Դրանք շատ հեշտ է հիշել, ընդամենը այս 4 բառն է. ԱԷԿ, ՋԵԿ, ՀԵԿ, ԲՈՒ, ատոմային էլեկտրակայան, ջերմային էլեկտրակայան, հիդրոէլեկտրակայան եւ ԲՈՒՀ-ը բարձրագույն ուսումնական հաստատություն։ Կա նաեւ ԶԱԿՍ բառը, որը հայերեն հապավում չէ, լավ կլինի, որ իմանաք դրա հայերեն համարժեքը։ Եվ մասային ու բառային հապավումները հիմնականում գրվում են փոքրատառ, կախված նրանից նախադասության որ դիրքում են, ըստ այդմ գրվում է մեծատառ կամ փոքրատառ, բայց առասարակ իրենց առանձին գրությունը փոքրատառ է։ Տառային հապավումներից հետո գծիկ է դրվում նախադասությունների մեջ, խոսքի մեջ, օրինակ ԱԺ-ի հերթական ասուլիսն ավարտվեց, գծիկ ենք դնում, հետո նոր դնում ենք ի տառը։ Առաջադրանքներ անենք բացի հետևյալ տառային հապավումները՝ ԵՊՀ, ՄԱԿ, ԲՈՒ,
Ջեք, ԱԵԿ։ Ես սրանք բացատրել էի արդեն, եւս մեկ անգամ հիշում ենք, գրում ենք։ Այդ հապավումները գործածեր նախադասությունների մեջ։ Աշխատեք տարբեր դիրքերում գործածել եւ ի հետ գործածեք, որպեսզի ուղագրությունը նաեւ հասկանաք։ Հետեւյալ բառերից կազմիր հապավումներ։ Պետական համարանիշ, մարզային կենտրոն, ուսումնական մասի վարի, ժողովրդական գործիքներ, էլեկտրոնային փոստ եւ այլն։ Օրինակ պետական համարանիշը կկազմենք պետ համարանիշ եւ կարող եք նաեւ գրել հապավման տեսակը՝ տառային է, վանկային է, թե խառը հապավում է։ Պատկերացրու, որ սովորական բառերն էլ կարող են լինել հապավումներ, ինչպես կբացես օրինակ տուն կամ հայրենիք բառերը այն առաջին վարրության պես։ Վստահ եմ այս վարրությունը դες շատ դուր կգա և շատ լավ կամրապնդեք հապավումներ թեման։ Նույնիսկ կարող եք օրինակ հայրենիք բառը բացել որպես վանկային հապավումներ, անպայման չէ որ բոլորը տառային հապավումներ որպես բացեք, և կարող եք առաջադրանքներ նմանատիպ մտածել նաև ձեր ընկերների համար։ Եվ ամփոփելով, ինչ իմացա Թամանյանի մասին, անպայման տեղեկությունները և տեքստից, և իմ ներկայացրած նյութից, և անպայման ձեր գրած նյութից։ Տեքստ ընթերցելիս ինչ առաջադրանքներ կատարեցի, ինչ նոր բաներ սովորեցի։ Տարաբնույթ աշխատանքներ արեցինք, չէ՞։ Ամեն անգամ, երբ ինչ-որ աշխատանք եք անում, մտածեք, դա ձեր ինչ հմտություն է զարգացնում, ինչ կարողացաք դրա միջոցով անել, դա անելուց հետո դուք արդեն էլ ինչ կարող եք անել, մյուս տեքստերի հետ ինչպես կարող եք աշխատել։ Որ առաջադրանքն ավելի հեշտորեն եւ հաճույքով կատարեցի, ինչու՞։ Բնականաբար կան առաջադրանքներ, որ մի փոքր դժվարությամբ եք կատարում, եւ կան առաջադրանքներ, որ շատ հաճույքով եք կատարում։ Օրինակ, որ առաջադրանքը ավելի հաճույքով եւ հեշտորեն կատարեցիք, եւ ինչու է այդպես։ Եվ իհարկե, ինչ է հապավումը, ինչու է այն գործածվում, հապավումների ինչ տեսակներ կան։ Սրանք ամփոփիչ հարցեր են, որոնք ինքներդ ձեզ տալով կարող եք հասկանալ, արդյոք դուք այս թեման հասկացաք, թե ոչ։ Ես վստահ եմ, իհարկե, շատ լավ դուք հասկացաք, որովհետեւ բոլորը ցանկություն ունեք սովորելու մայրենին։ Լավ եղեք, կհանդիպենք։